Հարությունյան, այժմ ձայնը տրվում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի թեկնածու Վահագն Հովակիմյանին։ Պարոն Հովակիմյան, մինչև 20 րոպե համեցեք։ Հանձնաժողովի մեծ արգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, իմ խորին համոզմամբ մեր երկրի պես սահմանափակ ռեսուրս ունեցող պետությունների զարգացումը, հզորացումը հնարավոր է մեկ ճանապարհով, և այդ ճանապարհը ժողովրդավարությունն է։ Ըստ այդմ ես համոզված եմ, որ ժողովրդավարությունը մեր երկրի համար ունի կենսական նշանակություն։ Վերջին տարիներին Հայաստանի զարգացումները ողջ աշխարհի կողմից բնորոշվում է որպես ժողովրդավարական։ Հայաստանը ընթանում է ժողովրդավարական զարգացման ուղիով, ինչը այսօր միջազգայինորեն արձանագրված փաստ։ Ժողովրդավարական զարգացման համար անկյունաքարային նշանակություն ունի ազատ, արդար, թափանցիկ և մրցակցային ընտրությունները։ Չկա ազատ, արդար, թափանցիկ և մրցակցային ընտրություն, չի կարող լինել ժողովրդավարություն։ Կյանքիս վերջին 24 տարիները պայքարել, գործել, հնարունս իմ բոլոր հնարությունները օգտագործել եմ, որպեսզի Հայաստանում ընտրությունները լինեն ազատ, արդար, թափանցիկ և մրցակցային։ Հենց այն գիտակցությամբ, որ այդպես է հնարավոր միայն ունենալ ժողովրդավարական երկիր։ Ժողովրդավարական զարգացման ասել է, թե ազատ, արդար, թափանցիկ և մրցակցային ընտրությունների դեմ ցանկացած ոտնձգություն, դա ոտնձգություն է Հայաստանի Հանրապետության դեմ, դա ոտնձգություն է մեր պետության ինքնիշխանության, մեր երեխաների ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետությունում երջանիկ ապրելու ապագայի դեմ։ Հայաստանի ընտրական համակարգը վերջին տարիներին, ընդհանրապես, եթե այսպես նայենք, վերջին 25 տարիներին անընդհատ զարգացել է։ Վերջին տարիներին առավել քան առաջընթաց է ապրել։ Ի շնորհիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, Հայաստանում գործող քաղաքական ուժերի, Հայաստանում տարբեր մակարդակի ընտրություններում դիտորդական առաքելություն իրականացնող տեղական և միջազգային հասարակական կազմակերպությունների, գործող և իր պաշտոնավարումը ավարտող կենտրոնական ընտրական հանձնաժողովի շնորհիվ և ընդհանրապես բոլոր այն կազմակերպությունների անհատների շնորհիվ, որոնք իրենց գործունեությամբ նպաստել են, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները լինեն ազատ, արդար, թափանցիկ և մրցակցային։ Հարգելի գործընկերներ, ընտրական համակարգի բարեփոխումները դրանք անընդհատ գործընթաց են, այսինքն որևէ կետում դրանք չեն կարող կան, չի կարող լինել իրավիճակ, երբ որ ասենք այլ բարեփոխումները, այսինքն ավարտված են, դրանք անընդհատ գործընթաց են։ Վերջին տարիներին ընտրական համակարգի նկատմամբ վստահելության մակարդակը էապես բարձրացել է, ուստի բոլոր շահագրգիռ անհատների, կազմակերպությունների ապագա ջանքն ու եռանդը պիտի լինի, նաև ձեր որպես օրենսդիր մարմնի
որպեսզի այդ վստահելիությունը էլ ավելի բարձրանա, որպեսզի ընտրական համակարգի բարեփոխումները անընդհատ շարունակվեն։ Ընտրական համակարգի բարեփոխումների մասին կարելի է շատ երկար խոսել, բայց ես երեք ուղղության վրա առանձին ձեր ուշադրությունը կգրավեմ։ Մասնարարապես ընտրական բարեփոխումների առանցքում պետք է շարունակի մնալ թափանցիկության էլ ավելի ընտրական գործընթացների թափանցիկության էլ ավելի զարգացումը, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին ակնթարթ անգամ կասկած չունենա, որ իր քվեն երբեք այլևս չի կորելու, չակերտների մեջ կորելու, որ այլևս իր մեկ քվեով է որոշվելու, թե քաղաքական ուժերից յուրաքանչյուրը ինչպիսի ներգրավվածություն է ունենալու պետական և տեղական ինքնակառավարման գործընթացներում։ Հաջորդ խնդիրը, որը որ բարեփոխումների, ասենք, առանցքում պետք է լինի, դա ընտրական համակարգի թվայնացումը շարունակելն է, որպեսզի դա ամբողջ համակարգին կօգնի լինել ավելի հասանելի և մաչելի, նկատում եմ ընտրական համակարգը, որպեսզի քաղաքացիների, անհատների համար, կազմակերպությունների համար լինի ավելի հասանելի և մաչելի։ Եվ երրորդ վերջին խնդիրը, որի վրա ձեր ուշադրությունը հրավիրում, որովհետև այն հնարավոր է, այսպես ասենք, լուծել միայն օրենսդրական լուրջ բարեփոխումների միջոցով, դա ընտրական ցուցակների, ասենք, շուրջ ծավալված տարիներ, նույնիսկ 11 շարունակող բանավեճի, այսպես ասենք, հանգուցալուծումն է։ Ըստ էության լուծումը կարող է լինել Հայաստանի պետական կառավարման համակարգի թվայնացման գործընթացի շնորհիվ, նույն որպեսի օրենսդրական բարեփոխումներով այդ թվայնացման գործընթացի արդյունքում հնարավորություն լինի ճշգրտել նաև ընտրական ցուցակները։ Ուղղակի մի դիտարկում, ներկայիս օրենսդրությունը հնարավորություն է տվել և լավագույնս այդ օրենսդրությունը կիրառվել է իրավակիրառների կողմից, որպեսի մեր ընտրական ցուցակները, այսպես ենք, լինեն այնպիսին, որ որևէ ընտրող դուրս չմնա ընտրական ցուցակներից։ Ներկայիս մեր օրենսդրության տրամաբանությունը այդպիսին է, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դուրս չեն մնում ընտրական ցուցակներից, բայց կա մեկ հարց, որը տասնամյակներ շարունակ անդադար հնչում է. արդյոք մեր ընտրացուցակներում կան ընտրողներ, որոնք հրաժարվել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, բայց այդ մասին որևէ իրավական արձանագրում տեղի չի ունեցել, և ասենք օրինակ որոշակի ժամանակը մեկ նաև թարմացրել են իրենց անձահաստատող փաստաթուղթը, բայց միևնույն ժամանակ թաքցնելով այդ փաստը, որ իրենք հրաժարվել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, և իրենք ցուցակներում տեղ են զբաղեցնում։ Այս հարցի պատասխանը ներկայիս համակարգը, ներկայիս օրենսդրությունը չի տալիս, ուստի բարեփոխումների տրամաբանությունը պիտի լինի այնպեսին, որպեսզի ընտրական ցուցակների հետ կապված բոլոր հարցադրումները, այսպես կասկածները, ի վերջո դուրս գան օրակարգից, և այլևս այդ թեման քննարկման առարկա չլինի։ Հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, սահմանադրության 195-րդ հոդվածի 5-րդ մասը սահմանում է. Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամներն իրենց լիազորությունները իրականացնելիս, այդ ժամանակահատվածում ես մի քիչ խմբագրված թերցեցի, չեն կարող լինել որևէ կուսակցության անդամ կամ որևէ այլ կերպ զբաղվել քաղաքական գործունեությամբ։ Հրապարակային ելույթներում նրանք պետք է ցուցաբերեն քաղաքական զսպվածություն։ Այս բարձր ամբիոնից ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, ընտրվելու դեմքում ջանք չխնայել, նպաստելու համար, որպեսի Հայաստանում
ժողովրդավարությունը էլ ավելի զարգանա եւ կայանա։ Ըստ այդմ, կային նախագահի պաշտոնում գործելու են բացառապես Իշաս Հայաստանի Հանրապետության, Իշաս ընտրական համակարգի հեղինակության եւ վստահելիության բարձրացման, որպեսի Հայաստանում ընտրությունները լինեն էլ ավելի ազատ, արդար, թափանցիկ եւ մրցակցային։ Սա ամենայն պատասխանությամբ եմ ասում, որովհետեւ գիտակցում եմ այն նաեւ քննադատությունը, որ իմ թեկծածության շուրջ այս օրերին հնչել են։ Այս հայտարարությունը ես անում եմ ուղղակի այդ քննադատությանը ընդառաջ։ Շնորհակալություն, այսքանը, եթե կան հարցեր, մեծ սիրով պատասխանեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն, պարոն Ավագիմյան, հարգելի գործընկերներ, կենտրոնական ընտրական անձնաժողովի նախագահի տեխնատու Ավագն Ավագիմյանին հարցեր ուղղելու համար առաջարկում եմ հերթագրվել։ Հերթագրում